ամենից ամենապարտաճանաչ աստղեր։ Դա հաճա, երբ որ դիմացինը չի հասկանում, որ դա իօքուտ այս կամ այն աշխատանքին ա վերաբերում քո կարգապահությունը։ Ես ինչքան հիշում եմ, ինձ միշտ եղել եմ պարտաճանաչ։ Այնքան պարտաճանաչ եմ, որ ձեր ծրագրի նկարահանումներին չուշանալու համար հիմա իմ մեքենան կանգնած այնպիսի մի վայրում, որ հաստատ դուգանվելու է մեքենաս։ Ես որևէ իրավունք չունեմ մարդկան զրպարտելու, թե իրենք ինչ են ուշանում։ Եթե խոսք եմ տալիս, որ գալիս եմ ժամը 4-ին, ես գալիս եմ ժամը 4-ին, բայց եթե տեսնում եմ, որ ինչ-որ մի բան խանգարվում, 10 րոպե կարող եմ սպասել։ Դու ծնվում ես այդպիսին, կամ դու պարտաճանաչ ես, կամ ոչ։ Խոստացած ժամից, եթե հանկարծ մի 5 րոպե, մի 10 րոպե ուշանամ, ինձ մոտ նյարդային ջղաձգումներ են սկսվում։ Ամենից ամենա պատմությունները դիտեք շաբաթ։